Արևմտյան Հայաստանի պետական հեռուստագահների հերթական թողարկումն է բարևցրի։ Ռուսական արձագանքներ 1915 թվական անելի հիշողությունն է Կաթրին Խոսունյան։ Հայերու ապական չավախքինի մեջ ամայիս 7-ի մեջ ցուցադրված է 1700-ամյա խճանկարը հայ ժողովրդի մշակութային ժառանգությունն է։ Փակունաթ համաժողովը կօգտագործի մոլորեսնելու համաշխարհային հանրությանը և շեղելու հանրային գարձիքի երկրիներության հետ շահկապված վճռագործությունները։ Ճամփորդություն վանքի մեջ Արևմտյան Հայաստան, Լիդիայի ուղին հայ փախստականի պատմություն Կատրին Քովելլի, Տիգրանակերտ հայկական հիշողությունը վտանգին տակ։ 1915 թվականի ապրիլին աճակատագրական առավոտը ծանր մութը ծածկեց հայ ժողովրդին, փորձելով ոչ միայն լրացնել անոնց ձայնը, այլև վերացնել անոնց։ Ժամանակ մեկ ընթանիկ յուղերը լցվածի ձաղով և ցանկին լարորյա շշուկներով վերածվեցան մոխրին ու ավերակներու, իսկ պատմությունները կամին հետ անհետացան։ Իրենց այս քայլնիկին մեջ շնամիներ հայ դարված հայերուն հետապնդեցի ոչնչացուցին անոնց տունները, մշակույթը, պատմությունը, ժառանգությունը։ Ժամանակ մի ուրախությամբ լիփողոսներն այժմ ողողված էին անմեղներ ու արյունով, իսկ մայրը իրենց երեխաներուն ողբով։ Օդը լցված էր վախով, նախկին հույսի և երազներու ծածկույթ հանդիսացող երկին քայլժմ թարցավ գերեզմանոց։ Հայերուն քշեցին անասուններու պես, հայերը զրկված էին արժանապատվությանը և հույս են անապատին ավազաններ այրող մեծ ոգքերուն տակ արտացոլ էին այն գրակները, որոնք կգլանեին անոնց կյանքը։ Աշխարհի տարբեր երկրներու քաղաքական գործիչները, միջազգային կազմակերպությունները և երիտասարդական խումբեր կհայտարարեն, որ չավախքին հայերու ապագան կարևոր է։ Անոնք կնշեն, որ հայ համայնքի իր առաջիկա բոլոր դժվարությունները պետք է հաղթահարի միասնական չանքերով։ Մեր հայրենակիցները չավախքի մեջ երկար տարիներ բահած են իրենց մշակույթն ու լեզուն, ատեղ ունեցած անոնց անկուտրուն բնավորության և ազգային ինքնագնդակության շնորհիվ։ Չավախքին հայ համայնքը, որը հիմնականը կենտրոնացած է Վալեսի և ախլքալաքին շրջաններում, մեջ ներգայացած կանգնած է շարքը մարդահրավերներու առջև։ Պաճառը հիմնականը արտակախն է գրթության բացակայություն տնտեսական խնդիրները չավախքի մեջ հայերու ապագան ապահովելու համար անհրաժեշտ աջակցության ընդլայնում։ Կարևոր է նաև, որ դեղ իշխանությունները ավելի մեծ ուշադրություն դարձուն հայ համայնքին խնդիրներուն ստեղծեն ավելի լավ պայմանների երիտասարդներու համար, որպեսզի անոնք կարողանան մնալ և սարքանալ իրենց հայրենիքին մեջ։ Այսպիսով միջազգային հանրությունը և տեղական իշխանությունները պետք է համագործակցեն չավախքին հայ համայնքին սարքացման և պահպանման ուղղությամբ, անոնք պետք է պատրաստ լինեն առաջարկել լուծումները, որոնք կօգնեն փոխել լավել ինգերվարական տնտեսական իրավիճակը և կբաշխանեն ազգային ու մշակութային արժեքները։ Ամայիս 7-ի մեջ ցուցադրված 1700-ամյա խճանկարը միակ հայտնի հնագույն խճանկարն է, որը վրա պատկերված է խնձորին ծառ։ Այս հայտնաբերած հուշարձանը գպաստ է, որ ամայիսյո խնձորն իր համով հայտնի եղած նաև հին ժամանակներեն, պետք է հիշել, որ խճանկարը հայ ժողովրդի մշակութային ժառանգությունն է։ Հայրենիքում իրականացված ցեղասպանության ետք թուրքերը ֆրանսացած են հայկական տարածքները, հյուրացնելով ամեն ինչ և վերակրելով իրենց։ Խնձորը հայերու մեջ ամենասիրված և տարածված միրգն է։ Հոդվածին շարունակությունը կնակատրավերստանին ԹՎ-ի ընկայքը։ 2024 թվական 11-12 նոյեմբեր փակվի մեջ կնախատեսվի ՄԱԿ-ի կլիմայային փոխության համաժողովը, որը մասնակցելու հրավեր ունի տարբեր երկրներու ղեկավարներ, պաշտոնական պատվիրակություններ, միջազգային կազմակերպություններ ու պատասխանատուներ և բազմաթիվ լրագրողներ։ Միանգամայնագ հայտ է, որ փակունաթ համաժողովը կօգտագործի մոլորեսնելու համաշխարհային հանրության և շեղելու հանրային գարձիքի երկրիերության և շահկապված վճռագործությունները։ Գասկաց են վերել նաև, որ նշված համաժողովին հրավիրված պաշտոնյաներու և գառուցներու անտարբեր մոտեցումը փակվի վճռագործություններու նկատմամբ ազգային ղեկավարության կողմից դիտարկվելու է որպես քաջալերանք իրականացված և շարունակվող անցագործություններու, որը ցանկեն կարելի է առանձնացնել։ Արցախի մեջ 2023 թվական սեպտեմբերին Ադրբեջանի կողմից ձեռնարկված էթնիկ զտումները, որպես ցեղասպանություն և մարդկության դեմ իրականացված անցագործություն։ Ներխուժումը Արևելյան Հայաստանի Հանրապետության տարածք և ուժի կիրառման սպառնալիքով ճնշումները Հայաստանի Հանրապետության վրա։ Նախիջևանի և Արցախի մեջ հայկական աշխարհիկ ժառանգության ոչնչացում և լիակատար ոչնչացում։ Վանքը կգտնվի Արևմտյան Հայաստանի պատմական տարածքին մեջ, պատմական մշակութային կարևոր նշանակություն ունեցող վայր է։ Վանքի կառուցման ամսաթիվը հայտնի չէ, բայց 17-րդ դարը ընդհանրապես դատաշրջանին ամենամեծ վանքը։ 50 տարի բաժանված լուսանկարները համեմատելով կպարզվի, որ վանական համալիրին մեջ տեղ ունեցած լուրջ անգում։ Այժմ այլևս չկա էական շրջանացի պատի որևէ նշույլ, որը գոյություն ուներ 1975 թվականին։ Այժմ մնացած է միայն եկեղեցին երկու պատերու հատվածներ և փոքր քանակությամբ ավերակներ։ Հատվածին շարունակությունը կրնակատրվեցնում է ՏՎ-ի ընկայքը։ Լիդիայի ուղին հայ փախստականի պատմություն գիրքը հրաշալի ստեղծագործություն է, ոգեշնչված հեղինակին Կատրին Քովելլի ավագ կրոջ կողմեն գրված 800 փառանոց կենսագրութենը։
Այն կփաստագրի Քովելին մոր Լիդիա Զաքարյանին պատմությունը, որը հայր ու դեմ իրականացված ցեղասպանության վերապրածներն էր եւ մահացած 1965 թվականին։ Քովելի գիրքը գրած է այն ամակներու հիման վրա, որոնք պարունակեն հետմահու հիշողություններ հայր ու դեմ իրականացված ցեղասպանության ադեն տեղի ունեցած իրադարձություններու մասին։ Գիրքը կներառի փաստաթուղթեր, ինչպիսիք են Զաքարյանին ավագ դպրոցին ավարտական դիպլոմը, Լիդիային ուղին խորապես կուսումնասիրի հայ ու դեմ իրականացված ցեղասպանության ատեն, հայգիներու նկատմամբ բռնության հետ կապված անսահմանամոթի եւ մեղքին հոգեբանական կողմը։ Հոդվածին շարունակությունը նույնպես կնկատարվես Անյա TV-ին գայքը։ Համլետ Պետրոսյանի եւ Մարինա Դեդեյանի համագործակցության ֆրանսիական հայտնի Լեսպեկտել դե Մոնդ ամսագրի մեջ լույս է տեսած Տիգրանակերտ հայկական հիշողությունը վտանգին տակ հոդվածը։ Տիգրանամես թագավորին անունով անդիկ այս քաղաքը հայկական եւ եվրոպական մշակութային գոհարն է, որն այսօր փնազատված Ադրբեջանի կողմեն եւ կանգնած անհետացումին վտանգին առջև։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարև։